Ինգո Արմենիա ապահովագրական ընկերությունը իր գործակալական օնլայնված ցանցով 1500-ից ավելի ապահովագրական գործակալներով Երևանում ու Հանրապետությունում բացված նոր ներկայացություններով այսօր արդեն ամբողջովին պատրաստ է սկսելու ապայի նոր շրջանը։ Հաճախորդին արագ սպասարկելու համար գործակալական նոր կետերում ստացված են բոլոր պայմանները։ Մեր ընկերության կողմից այս տարի բացվել են բոլոր մարզերում ներկայացություններ, ներկայացուցչական գրասենյակներ, որտեղ որ իրականացվելու են ներկայացուցչական ֆունկցիաներ, այսինքն գործակալների սպասարկում, գործակալներին տրամադրում պոլիսների, բլանկերի, ընդունում, որտեղ նաև իրականացվելու են հատուցման մասնագետների կողմից տուժածների սպասարկման գործընթացներ։ Հոկտեմբերի դրությամբ ընկերությունում ավելի քան 67,000 ԱՊԱ պայմանագիր է կնքվել։ 2011 թվականին ԱՊԱ-ի գծով հավաքագրված վճարները կազմում են մոտ 2.2 միլիարդ դրամ, որը կազմում է ընկերության տարեկան ապահովագրավճարների 55%-ը։ 2011 թվականի ընթացքում ընկերությունը իրականացրել է ավելի քան 1 միլիարդ դրամի փոխհատուցում։ Ապահովագրական պատահարի վայր, դեպքի վայր, մենք մեկնում ենք, մեր մոտ ներքին նորմատիվ ունենք, թե զանգից քանի րոպե հետո պետք է էկիպաժը դուրս գա գրասենյակից, Դեմիրճյան փողոցից։ Այդ նորմատիվը մեր մոտ կազմում է 2.5 րոպե։ Այդ ամենիչը մենք կարողանում ենք կառավարել արբանյակային հսկողությամբ, օնլայն ռեժիմով, մեքենաների վրա դրված սարքավորումների միջոցով։ Ընկերությունը 2011 թվականին նախորդ տարվա համեմատ 1.5 անգամ ավելացրել է իր ակտիվները, որոնք կազմում են ավելի քան 5.81 միլիարդ դրամ։ Ինգո Արմենիան հանդիսանում է միջազգային ինգո խմբի լիարժեք անդամ և ռիսկերն ապահովագրում է շվեցարական, ռուսական, ամերիկյան, գերմանական և բրիտանական խոշորագույն վերապահովագրական ընկերություններում։ Սեպտեմբեր ամսվանից սկսած հատուցումների կորը, եթե նայենք հունվարից մինչև սեպտեմբեր, ասենք աճում էր 25-30 աստիճան անկյան տակ, սեպտեմբերից մինչև նոյեմբեր աճել են մոտ 80 աստիճան անկյան տակ։ Այսինքն պատահարները գնալով շատանում են, շատ պատճառներ կան դրա։ Ամենահասարակը ժողովուրդը տեղեկացվածությունը, որ իրանք սկսել են դիմել։ Եղանակային պայմանները երկրորդ ֆակտորն է, որ 3 ձյուն եկավ 2 ժամ, թվեր չասեմ, բայց շատ-շատ վթարներ ունեցանք։ Ինգո Արմենիայում վստահեցնում են, որ իրենց թիվ 1 նպատակը հաճախորդին սպասարկելն է բարձրակարգ ծառայություններով, ինչը պատշաճ կերպով իրականացնելու համար ոչինչ չի խնայվում։ Նաիրա Պողոսյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն Այսօր։